Օրվա կարևոր իրադարձությունները ձեր ներկայացնում եմ կենտրոնի աշխատակազմը եւ Կաթողիկ ավետարանության մեմբարի երեկո։ Հայաստանը պատրաստ է Սոչիում ստորագրել ռուսական 15 կետերն ու երկարաձգել խաղաղապահների ներկայությունը մինչև 20 տարի։ Եթե պետք է ես հանդես կգամ այդ առաջարկով, բայց Ռուսաստանի Դաշնությունը պիտի պաշտպանի այդ առաջարկը։ Մեջբերում Պուտինի հրամանագրից ու հայտարարությունից։ Ինչու պետք է Հայաստանը վերահսկի իր տարածքով անցնող ապաշրջափակված ճանապարհները։ Հաղորդակցությունը ապահովում է Հայաստանի Հանրապետությունը, այդտեղ գրվածը։ Ինքնորոշման իրավունքը ժխտող առաջարկները պետք է մերժվեն։ Ստեփանակերտն ընդունում է կարգավորման ռուսական առաջարկները։ Ինչով է այսպես կոչված Վաշինգտոնյան տարբերակը տարբերվում Մոսկովյանից։ Պետդեպարտամենտն արձագանքել է Պուտինին։ Զոհեր, վիրավորներ ու պաշտոնակություններ Իրանում։ Իսլամական հանրապետության ղեկավարությունը ներքաղաքական խռովությունների համար մեղադրում է Արևմուտքին։ Քնում արտանում են աղուդողը սրտներում։ Արզումանյան փողոցի վթարային շենքերը փլուզման եզրին են։ Միաթ 5 բալանով երկար շարժերը, իսկ նստելու եմ մեր վրա։ Առանց նրա հեռուստաէկրանը կզրկվեր գույների։ Երևանում բացվել է Էլմիրա Հեքեքյանի հուշատախտակը։ Եվ այսպես Հայաստանը պատրաստ է Սոչիում ստորագրել Ռուսաստանի 15 կետերը եւ խաղաղապահների ներկայությունն Արցախում երկարացնել մինչեւ 20 տարի։ Վարչապետը քաղաքացիական պայմանագիր կուսակցության 6-րդ համաժողովին ասել է, որ եթե պետք է, ինքը կներկայացնի այդ առաջարկը, սակայն անհրաժեշտ է նաեւ Ռուսաստանի համաձայնությունը։ Փաշինյանի ծավալուն ելույթի հատվածներից մյուսն էլ նվիրված էր կոմունիկացիաների ապաշրջափակմանը։ Մեջբերելով նոյեմբերի 9-ից հետո Պուտինի ստորագրած հրամանագիրն ու հրապարակային հայտարարությունը, Փաշինյանն ասել է, որ Հայաստանի տարածքով անցնող ճանապարհը պետք է ապահովի հայկական կողմը, իսկ ռուսները, որպես միջնորդ, պետք է վերահսկեն քաղաքական պարտավորության կատարումը։ Սոչիի երրակողմին ընդառաջ ԿՊ համաժողովին վարչապետը որոշել է հանրության հետ բաց խոսել։ Նախ դիմում են նրանց, ովքեր իրեն մեղադրում են նոր կապիտուլյացիա ստորագրելու մտադրության համար։ Այդ մարտիկ ըստ Փաշինյանի հանրությունից պետք է ներողություն խնդրել նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կապիտուլյացիա անվանելու համար։ Եթե ներողություն չեն խնդրում, ուրեմն իրավունք ունեն հանրությանը ահաբեկել եւ ահազանգել նոր կապիտուլացիաների մասին, որտեղ ելեմ ասում պատմության մեջ կապիտուլացիա երկրի կամ առավել եւս իշխանության պատմության կյանքում լինում է մի հատ։ Խաղաղություն հաստատելու համար պետք է երկու խնդիր լուծել՝ ի կատարածել նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի երրակողմ հայտարարությունների բոլոր դրույթները եւ որոշակի հանգրվանի հասցնել Լեռնային Ղարաբաղի խնդիրը։ Մենք ասել ենք, որ բացառում ենք Հայաստանի Հանրապետության տարածքով միջանցքի գործարկումը եւ մենք Հայաստանի Հանրապետության տարածքով միջանցք որևէ մեկին չենք տալու։ Երևանը պատրաստ է նոր ճանապարհների կառուցմանը, դա հայկական խաչմերուկ ծրագիրն է, որը պետք է իրականացվի Հայաստանի օրենսդրության շրջանակում։ Փաշինյանն այստեղ մեջբերում է 2020 թվականի նոյեմբերի 10-ին Ռուսաստանի նախագահի ստորագրած հրամանագիրն ու հրապարակային հայտարարությունը։ Ինչա նշանակում է տեքստը։ Տեքստը նշանակում է, որ ճանապարհը, հաղորդակցությունը ապահովում է Հայաստանի Հանրապետությունը, այդտեղ գրված է Ռուսաստանի Դաշնությունը, որպես միջնոր վերահսկողություն է իրականացնում, որ Հայաստանի Հանրապետությունը քաղաքական այդ պարտավորությունը կամ անխափան երթևեկությունը ապահովի։ Վերջին շրջանում ըստ Փաշինյանի փորձ է արվում հանրության շրջանում ստեղծել տպավորություն, թե կա մեզ համար դրական ռուսական առաջարկ, որը Հայաստանը մերժում է, եւ բացասական արևմտյան առաջարկ, որն ընդունում է։ Կներեք, սա իրականության հետ ընդհանրապես ոչ մի կապ չունի։ Որ կա ռուսական ընկալում եւ արևմտյան ընկալում, դա ճիշտ է։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը ռուսական ընկալման հետ համաձայնվել է եւ սկզբունքային պայմանավորվածություն ձեռք է բերել 2021 թվականի հունվարին։ Երևանը պատրաստ է Սոչիում ստորագրել Ռուսաստանի 15 կետերը։ Այսինքն այդ փաստաթուղթը ընդունել հիմք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման։ Եվ երեկ ասել եմ նաեւ հապ տրփակ նիստում Ռուսաստանի Դաշնության նախագահի ներկայությամբ նաեւ Թվիտերում եմ գրել։ Փաշինյանը պատրաստ է նաև ստորագրել Արցախում ռուս խաղաղապահների ներկայությունը մինչև 20 տարի երկարացնելու փաստաթուղթը։
Ես պատրաստեմ այդ թուղթը ստորագրել։ Ես առաջարկում եմ, որ Ռուսաստանի Դաշնության նախագահը այդ առաջարկով հանդես գա, եթե պետք է ես հանդես կգամ այդ առաջարկով, բայց Ռուսաստանի Դաշնությունը պիտի պաշտպանի այդ առաջարկը, որովհետև ես չեմ կարող որոշել, որ Ռուսաստանի Դաշնության խաղապահները պիտի այնտեղ մնան ինչ-որ ժամկետով, դա երրակող թուղթ է։ Եվ եթե մենք ու Ռուսաստանը համաձայնենք, կլինենք մեծ ամասնություն։ Հայաստանը հարցեր ունի Փարուխի, Սոտք Խոզնավար հատվածի դեպքերի ու ՀԱՊԿ գործունեության վերաբերյալ։ Ասել, որ հայտնի չէ, թե Հայաստանի սահմանը որտեղով է անցնում, նշանակում է ասել, որ ՀԱՊԿ-ը գոյություն չունի։ Բոլոր հարցերը հնչել են հավաքական անվտանգության խորհրդի արտահերթ նիստում, իսկ ԵՄ դիտորդներին Փաշինյանը հրավիրել է, քանի որ ի հեճուկը օրենսդրության և պայմանավորվածությունների Ադրբեջանի օկուպացիային ՀԱՊԿ-ի արձագանքը համարել է ոչ պատշաճ։ Հիմա կարծում է, պետք է ճանապարհային քարտեզ ընդունել, թե ինչպես է վերականգնվել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ճանապարհային քարտեզը կարող է լինել հետևյալը։ Առաջինը՝ դիվանագիտական ճանապարհով աշխատանք Ադրբեջանի հետ, եւ եթե դիվանագիտական ճանապարհով չի աշխատում, ՀԱՊԿ-ը պետք է արդեն ուժային գործողություն պլանավորի Հայաստանի անդամ պետության տարածքային ամբողջականությունը վերականգնելու համար։ Հայաստանի համար անընդունելի չեն նաև այն առաջարկները, որոնք ձևակերպում են արևմտյան երկրները։ Հետևյալը հետևյալն է, որ տարբերակներից մեկի համաձայն, որ եկեք հիմա Ղարաբաղի հարցի վրա շատ չկենտրոնանանք, ըստ էության համարենք այս վիճակ ինչ-որ ձևով ստատուս քվո արձանագրենք և լուծենք Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների հարցը, անընդունելի չէ, ընդունելի է։ Մյուս մոտեցումն է նա, որ եկեք գնանք լուծենք Լեռնային Ղարաբաղի հարցը։ Միջազգային հանրությունը, բոլոր պետությունները առանց բացառության Ղարաբաղը համարում են Ադրբեջանի մաս, շարունակում է Փաշինյանը։ Եթե աշխարհում կա երկիր, որը Ղարաբաղը չի համարում Ադրբեջանի մաս, թող այդ մասին հրապարակային արտահայտվի։ Իսկ իշխող ուժի պատգամավորները, նախարարներն ու մարզպետները մարզահամերգային համալիր էին շտապել վաղ առավոտյան։ Կուսակցության 6-րդ համաժողովի լրագրողները հետևում էին դրսից երաժշտության հնչյունների ներքո։ Իզաբելլա Հովանիսյան, Երվանդ Ղամբարյան, Էպիկենտրոն։ Կրեմլում մեկնաբանել են ռուս խաղաղապահների գործունեության ժամկետը միջև 20 տարի երկարաձգելու մասին Փաշինյանի հայտարարությունը։ Խոսելով Սոչիի հանդիպմանը խաղաղապահ զորակազմի մանդատի երկարաձգման փաստաթղթի ստորագրման հնարավորության մասին, Ռուսաստանի նախագահի խոսնակն առաջարկել է չշտապել։ Դմիտրի Պեսկովն ասել է, որ պետք է սպասել բուն հանդիպմանը։ Ստեփանակերտում Սոչիից մեծ ակնկալիքներ ունեն։ Արայիկ Հարությունյանը հույս է հայտնել, որ կհաջողվի ամրապնդել այն տարերը, որոնք վերաբերում են Արցախի ճակատագրին, նախ եւ առաջ խաղաղապահ զորակազմի առաքելության անժամկետ երկարաձգմանը։ Արցախում համարում են, որ կարգավորման ռուսական առաջարկները համապատասխանում են նվազագույն չափանիշներին, որոնք թույլ են տալիս ապահովել Արցախի անվտանգությունը եւ կասկածի տակ չեն դնում նրա ապագան։ Կարևոր առաջարկներ Երևանին ու Բաքվին մի քանի ուժային կենտրոններից։ Արցախի նախագահն է փակագծեր բացել։ Ստեփանակերտում հստակ ակնկալիք ունեն։ Արցախի գոյությունը կասկածի տակ դնող, այնտեղ ապրող մարդկանց ինքնորոշման իրավունքը ժխտող առաջարկներն ու սկզբունքները մեկընդմիշտ պետք է մերժվեն։ Մեր կարծիքով ռուսաստանյան առաջարկություններն առավելապես համապատասխանում են այն նվազագույն չափանիշներին, որոնք թույլ են տալիս ապահովել Արցախի անվտանգությունը եւ կասկածի տակ չեն դնում նրա ապագան։ Արցախում հույս ունեն, որ Սոչիում կհաջողվի երկարաձգել խաղաղապահ զորակազմի առաքելության ժամկետը, նաև պահպանել Արցախի առնվազն ներկայիս կարգավիճակը։ Արայիկ Հարությունյանի պնդմամբ խաղաղապահների ներկայությունը կենսական նշանակություն ունի։ Ակնկալում ենք, որ կայանալիք բանակցությունների ժամանակ լիովին կպաշտպանվեն Արցախի Հանրապետության կենսական շահերը եւ առաջին հերթին Արցախի ժողովրդի ինքնորոշման անկախտելի իրավունքը։ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի եւ այդ իրավունքի իրացման արդյունքների միջազգային ճանաչումն այլընտրանք չունի։ Հայաստան, Արցախ, Սփյուռք։ Կուրիերա միասնության թուլացումն աղետալի հետևանքների կբերի։ Համաշխարհային հայկական գագաթնաժողովի ընթացքում է Արցախի նախագահը միասնության կոչընչացրել։ Ցավոք սրտի այս ժողովրդին սպառնացող վտանգները չեն չզուգացել։ Ավելին, դարձել են առավել առարկայական ու անհանգստացնող նաև մայր Հայաստանի տարածքում։ Այդ իսկ պատճառով մենք այլ ճանապարհ չունենք, քան համախմբել անկախ ամեն ինչից։ Հուսամ,
vor bolor քննարկումներում ու ձեռնարկումներում Հայաստան-Արցախ սփյուռք երանգնույթությամբ շահախված ազգային շահերի պաշտպանությունը կլինի հիմնական առանձնույթ նպատակը եւ Արցախը որևէ կերպ չի անտեսվի։ Աշխարհի 50 երկրից մոտ 600 պատվիրակների ցանկում Մայրաթորից եւ Կիլիկիո կաթողիկոսությունից ներկայացուցիչ չկա։ Նրանց համար գագաթնա ժողովը տարակուսանք է առաջացրել, հատկապես մասնակիցների ընտրության հարցում։ Նաեւ պնդումներ են հնչում, թե սա ոչ թե համախմբող, այլ պարակտող միջոցառում է։ Օրինակ Արամ Վեապարը գտնում էր, որ պատմականորեն ժամանակ այնպիսինն է, որ միգուցե ճիշտ գաղափար չի գագաթնա ժողովը անցկացնելը։ Կրկնում եմ, մենք սկզբունքայինորեն համաձայն չենք դրա հետ, որովհետև հենց այս դժվար պահը, կներեք, եթե ուզում եք ասեմ, խառը պահը, վտանգներով լի միջազգային հարաբերություններում, հենց ականապատ դաշտ կարելի է բնութագրել որպես այս պահը, ամենաճիշտ պահն է, որովհետև մենք հավաքվենք։ Կարօրիա գագաթնաժողովի օրակարգում հայությանը սպառնացող մարտահրավերներն են, անվտանգության խնդիրները, խոստանում են փնտրել եւ առաջարկել լուծման ուղիներ, նախանշել միասնական քայլեր։ Հերմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։ Միացյալ Նահանգներում արձագանքել են Պուտինի հայտարարությանը Վալդայակումբում։ Գոյություն ունի արդյոք հայ-ադրբեջանական կարգավորման Վաշինգտոնյան ծրագիր, և եթե այո, ինչով է դա տարբերվում խաղաղության Պուտինի տարբերակից։ Հարցրել են Պետդեպարտամենտի խոսնակին, խնդրելով ներկայացնել նաև նահանգների ակնկալիքները Սոչիի հանդիպումից։ Նետ Փրայսն ասել է, որ չի մեկնաբանի Ռուսաստանի ջանքերը, միայն կընդգծի, որ Հայաստանն ու Ադրբեջանն իրենք պետք է որոշեն, ինչ մոտեցում որդեգրել առաջիկա բանակցություններում։ Փրայսն ասել է, որ Վաշինգտոնը Երևան-Բաքու կարգավորման գործընթաց ներգրավված է միայն մեկ նպատակով՝ վերջ դնել բռնությանը և կողմերին դնել կայուն ու համապարփակ խաղաղության ճանապարհի վրա։ Վարչապետը Եվրամիության հատուկ ներկայացուցչի հետ քննարկել է տարածաշրջանի անվտանգության, խաղաղության ու կայունության խնդիրները, Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, տրանսպորտային ենթակառուցվածքների ապահովջապակման, սահմանային անվտանգության և սահմանազատման հանձնաժողովների հարցերը։ Փաշինյանն ու Կլարը կարևորել են Եվրամիության քաղաքացիական առաքելության տեղակայումը Հայաստանում և անդրադարձել առաքելության գործունեությանը։ Իրանում ներքին ցնցումները շարունակվում են։ Երկրի հետախուզական ծառայությունները բացահայտել են, որ արհեստածին խռովությունների հետևում կանգնած են արևմտյան ուժերը։ Բողոքի վերջին ակցիաները ևս ուղեկցվել են արյունոտ բախումներով, կան զոհեր ու վիրավորներ։ Իսլամական Հանրապետությունում ներքաղաքական խռովություններ նորեցոր ավելի են բորբոքվում, բողոքի ցույցերը համակել են ամբողջ երկիրը։ Իրանի որոշ շրջաններում իրավիճակը նույնիսկ դուրս է եկել վերահսկողությունից։ Հարավարևելյան Սիստան և Բելուջիստան նահանգի շրջկենտրոն Զահեդանում բնակիչները հեղեղել են փողոցները։ Ցույցերն անցկացվում են շիաների կրոնապետության դեմ կարգախոսներով։ Ակցիաներից մեկի բեմահարթակ է դարձել Իրանում սունիական ամենախոշոր Մակի մզկիթը, որտեղ հավաքվել էին իրանցի ուխտավորները։ Հենց այստեղ էլ անցկացված բողոքի ակցիայի ժամանակ կրակահերթեր են արձակվել, որոտացել են պայթյուններ, բախումներ են եղել անվտանգության աշխատակիցների ու ցուցարարների միջև, կան զոհեր ու վիրավորներ։ Տուժածների մեջ են ակտիվիստներ ու իրավապահ մարմինների ներկայացուցիչներ։ Որոշ տեղեկությունների համաձայն զոհերից մեկը երեխա է։ Խռովությունների մեկնարկից ի վեր Զահեդանում մահացել է 30 մարդ, Իրանի իշխանություններին չի բավարարում իրավապահ մարմինների աշխատանքը, ոստիկանության պետը հեռացվել է պաշտոնից, շրջանի անվտանգության խորհուրդը փոխհատուցում է խոստացել զոհվածների և տուժածների ընտանիքներին։ Լարվածությունը պահպանվում է նաև Իրանի մյուս բնակավայրերում, խռովությունների էպիկենտրոն է դարձել Մահաբադը, որն անվանում են Իրանի Քուրդիստանի մայրաքաղաք։ Բողոքի ակցիաներն Իրանում շարունակվում են արդեն 1.5 ամիս, պատճառը կրոնական գլխաշորը սխալ կրելու համար ձերբակալված 22-ամյա կնոջ մահն է։ Իրանի իշխանությունը հստակ պատասխան ունի արհեստածին խռովություններին։ Իսլամական Հանրապետության հետախուզության Գերագույն մարմինը հայտարարությամբ է հանդես եկել, որի համաձայն արևմուտքն աստիճանաբար փորձում է մաշեցնել երկիրը։ Իրանի իշխանությունը պնդում է, դրսից հրահրված խռովությունների դերակատարներն արտասահմանյան հետախուզական գործակալություններն են, որոնց ղեկավարում է Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչությունը։ Իրանի հետախուզությունը պարզել է, որ ամերիկյան կողմն իր դաշնակից լրտեսական ծառայությունների հետ համատեղ ծրագրել էր անկարգություններ հրահրել Իրանում, որպեսզի համազգային քաոս ստեղծվի և ավելանան արտաքին ճնշումները Իսլամական Հանրապետության դեմ։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։
Արվումանյան փողոցի վթարային շենքերի հարցը տարիներ շարունակ լուծում չի ստանում։ Քաղաքացիներն անընդհատ լսում են խոստումներ, բայց գործողություններ չկան։ Այս ընթացքում փլուզման ենթակա շենքերում բնակիչներ նորեցոր նոր ճակեր են հայտնաբերում ու զգուշացնում, անգամ ոչ ուժգին երկրաշարժը կարող է շենքերը հողին հավասարեցնել։ Երևանի Աջափնյակ վարչական շրջանի Արզումանյան 8A շենքն է։ 4-րդ կարգի վթարային շենքի բնակիչները տարիներ շարունակ ահուդողով են ապրում, աստված կանչելով, քնում ու արթնանում։ Տարեցտարի պատերի ճեղքերն ավելի են լայնանում ու երկարում, բնակիչներին ահազանգելով փլուզման վտանգի մասին։ Պատագոնիկի մոտից անկյունից սկսած ճակը մինչև գալիսա Միջանցքի վերջը։ Դրսի պատը։ Ապրում ենք, բայց ի՞նչ ձևով ենք ապրում։ Վախենալու, իրոք վախենալով ենք ապրում։ Մի հատ 5 բալանով երկրաշարժ եղավ, այսինքն նստելու է մեր վրա։ Ո՞վ է պատասխան տալու։ Քաղաքապետարանը, քաղաքապետարանը կանչեց, ժողովն արեց, փափուկ բարձրացրեց գլխներից տակը ու ուղարկեց տուն։ 78-ամյա տիկին Հրիպսիմեն հաշմանդամ դստեր հետ է ապրում։ Այլ բնակարան տեղափոխվելու կամ վարձակալությամբ ապրելու հնարավորություն չունի։ Տարիներ շարունակ խնդիրը լուծելու խոստումների պակաս վթարային շենքի բնակիչները չեն ունեցել, բայց սայլը տեղից չի շարժվել։ Ձուկը գլխից է հոտած, տղա ջան։ Մեզ տեր չկա, ժողովրդին տիրություն չեն անում։ Ո՞ն վրա է այդան բողոքը։ Քաղաքապետարանից ավելի բարձր տեղ կա։ Գնացել են կտեղ։ Բայց ոչ մի բան, ոչ մի արդյունք։ Այս տարածքում Արզումանյան 8A-ն միակ վթարային շենքը չէ։ Մի քանի մետր այն կողմ Արզումանյան 10-17 շենքերն են, որոնք նույնպես 4-րդ կարգի վթարային են։ Բալկոնան տատ առաջակնում ենք, լցնում ենք, հիմա էլ լցրած են նորից, այդ պատերը նայեք, սաղ ճաքել է, ինքն անտա թեքվում է, շատ ժամանակ երեխեքին վախենում ենք բալկոն, բալկոն չենք թողնում, որովհետև ասում ենք մարդ էս էլի պայտակարա լինի։ Մենք էլ 10 հոգանոց ընտանիք, երկու տղաս, իրանց ամեն երկու անչափահաս երեխան։ Արզումանյան 17 շենքը հիմքից թեքվել է, ամեն վայրկյան փլուզման վտանգ կա։ Շենքի թեքված հատվածի բնակարանները գրեթե դատարկ են, բնակիչները հարազատների տներում են կամ վարձով են ապրում։ Հիմա մեր աջ կողմը լրիվ մարդիկ չկան, ձախ կողմն վախենալով ենք ապրում, ամբողջ գիշերը, եթե մի հատ ցնցում ալումի պան, երեխեքի դրսում ենք անցկացնում։ Շատ վախենալու է, շատ։ Մենակ խնդրում ենք շուտապույտ մի բան անեն, որ կոնե կարողանանք այս երեխեքին ապահով մեծացնենք։ Միշտ մենք ենք բարձրաձայնել Երևան քաղաքի վթարային շենքերի մասին, որովհետև մեր քաղաքական ծրագրում է եղել այդ հարցը։ Շատ ենք կարևորել, որովհետև չի կարելի թույլ տալ, որ մայրաքաղաքում նման քանակի վթարային շենքեր լինեն։ Խնդիրը լուծելու համար քաղաքային իշխանությունը տարիներ շարունակ ոչինչ չի արել ու բավարարվել է միայն ժամանակ առ ժամանակ բնակիչներին խոստումներ տալով։ Սա փաստում է նաև Երևանի ավականու ԲՀԿ խմբակցության քարտուղարը։ Երբ իրենց ռեյտինգը պետք եղել, մի հատ ռոլիկ են գցել ինտերնետ, փորձել են իրենց PR-ը անեն, իրենց ռեյտինգը բարձրացնեն։ Կարամ օրինակը բերեմ նույն Հայկ Մարությանի ներկայացրած մարկետի մասին Հալաբյան փողոցում, թե ինչպիսի սիրուն թաղամաս պետք է լիներ, որը այդպես էլ գրված մնաց սառույցի վրա։ Քաղաքապետի տեղակալ Տիգրան Ավինյանը վերջին պաշտոնյան է, որ հանդիպել է Արզումանյանի վթարային շենքերի բնակիչների հետ։ Փոխքաղաքապետը խնդրի լավագույն լուծումը տեսնում է համայնք մասնավոր կառուցապատող գործակցությամբ։ Ավինյանը նաև վստահեցրել է, որ քննարկումներից պետք է գործնական փուլ անցնեն։ Ծրագիրը հետևյալն է, որ մասնավորը գալիս է 16 հարկանի շենք է կառուցում, բնակիչները այդ ընթացքում վարձով ապրում են, հետո գալիս են բնակարանները ստանում են, մնացած բնակարաններն էլ մասնավորը վաճառում է, Վարդաշենը եւ բազմաթիվ այլ տեղեր էլ կան, որ Երևանում, որ կառուցապատողների համար հետաքրքրություն չի առաջացնի, բայց այդ տեղերում ապրող վթարային շենքի բնակիչների համար ինչ եք պատրաստվում անել, հարցին պատասխանել է փոխքաղաքապետ Ավինյանը եւ ասել է պարտադիր չի, որ այդ նույն տեղում շենքը կառուցվի, մենք մի ուրիշ այլ հարմար տեղ կտրամադրենք կառուցապատողին։ 12 տարի առաջ արված սեյսմիկ հետազոտությամբ պարզվել է, որ մայրաքաղաքում կա 4-րդ կարգի 12, 3-րդ կարգի ավելի քան 170 վթարային շենք։ Դրանց մի մասի բնակիչների խնդիրները լուծվել են, բազմաթիվ շենքեր էլ այս ընթացքում դարձել են 4-րդ կամ 3-րդ կարգի վթարային։ Թե երբ կլուծվեն մայրաքաղաքի հրատապ խնդիրները, կոնկրետ ժամանակացույց չկա, իսկ մինչ այդ բնակիչները ստիպված են ապրել իրենց վթարայիններում ու աղոթել, որ դժբախտ պատահարներն ու արտակարգ դեպքերը շրջանցեն իրենց։ Արթուր Հակոբյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։
Նրա կյանքի կենտրոնում սերն էր արհայրենիքը, զավակներն ու գեղեցիկը։ Էլմիրա Հեքեքյանը հայկական հեռուստատեսության հիմնադիրներից էր, արվեստի վաստակավոր գործիչ միջազգային ակադեմիաների անդամ։ Նրա պատվին Հարազատ Կիևյան փողոցում հուշատախտակ է բացվել։ Հայկական հեռուստատեսության պատմության ակունքներում էկրանից այն կողմ կանգնած ռեժիսորի կյանքը հերոսական պատմություն է։ Հեռուստաէկրանը գունատ կլիներ առանց էլեգանտ այս տիկնոջ։ Պետք է այնպես մեզ դրսևորենք, որ ազգը, ժողովուրդը ասի հավար լինի։ Ռազմիդաշտում բուժքույր, հեռուստաընկերությունում պիոներ։ Էլմիրա Աբրամովնան նոր աշխարհ հայտնագործեց մյուսների համար։ 1958-ին ոտք դրեց հեռուստատեսություն ու կարճ ժամանակում ստեղծեց հիշարժան հաղորդումներ։ Հեքեքյանը սկիզբ դրեց ճանապարհի, որով գնալու էր հայկական հեռուստատեսությունը։ Իրեն հատուկ համառությամբ պրպտում էր, գտնում ու եթերը դարձնում յուրօրինակ թատրոն։ Ինչպես եմ նայում անցած կյանքիս, իմ կենսագրությանը, ասեմ, լավ եմ նայում, այդպես էլ դաստիարակել եմ իմ երեխաների։ Կիևյան փողոցի անցորդներին նորաբաց հուշատախտակը կհուշի, այստեղ է ապրել ու ստեղծագործել շենքի առաջին բնակիչներից մեկը, հեռուստատեսության հիմնադիրներից Էլմիրա Հեքեքյանը։ Ինքը շատ մեծ լիցք էր ստանում մարդկանցից և շատ էր սիրում մարդկանց տալ, և իր բոլոր հաղորդումները եղել են և ստեղծած հաղորդաշարները, նա տասնյակ հաղորդաշարերի հեղինակ էր, բոլորը միտված էին հասարակությանը կրթելու, հասարակությանը գիտելիք տալու։ Ամենտեղ տրվել է իր ամբողջ հոգու, ամբողջ մարմնով, ամբողջ հոգով, ամբողջ էությամբ։ Նաև հայրենիքն է պաշտել, պաշտել է անչափ։ Բեմը լավ գիտեր դեռևս դեռատի աղջնակին, որը Բաքվի հայկական թատրոնում խաղացել էր նույնիսկ Մեծեն Փափազյանի հետ։ Նրա ակտիվ, նրա ինտելիգենտ, նրա հմայիչ տեսակը ցավոք սրտի օրեցօր պակասում է մեզնից։ Դեմիրա Հեքեքյանը մի արև էր իր հայտնի գլխարկով, շուրջ արբանյակներով, իր էներգետիկայով, իր լույսով, մի կարևոր գույն էր մեր քաղաքում, մեր հանրապետությունում։ Էլմիրա Հեքեքյանը գրեց Կապույտ էկրանի ու իր կյանքի սցենարը, որտեղ ապրել է անդավաճան իր սիրելի արվեստի հետ։ Էսթեր Մեսրոպյանցի, Միկ Մայիլյան, Էպիկենտրոն։ Այսքանը այս թողարկմանը, իրադարձությունների զարգացմանը հետևեք մեր եթերում։ Ցտեսություն։